ես ինքս արտադրությունից եմ քաղաքականություն մտնում ու այնտեղ էլ իր բարդությունները կա, այդ նույն քաղաքականությունն է, արտադրությունում էլ կա։ Ավելի փոքր մասշտաբ։ Ավելի փոքր մասշտաբային, բայց այդ նույն հարաբերությունները էլի կա։ Եթե աշխատում ես մարդկանց հետ, ղեկավարի հետ ես աշխատում, ամեն դեպքում պետք է որոշակի կետեր գտնես իր այդ շփվելու, որպեսի աշխատանքը նորմալ գնա, որպեսի մի քիչ գործ արա, դա կամ սիմպաթիա է, կամ ավելի շատ աշխատասիրության հարց է։ Այսինքն եթե դիմացինդ նայում ա, ոնց ես աշխատում, ինչքան ես անհանգիստ քո աշխատանքի համար, իհարկե վերաբերմունքը ուրիշ է։ Իսկ եթե պետք է ինչ-որ մի բան անես անելու համար, լրիվ ուրիշ է, չանելը լրիվ ուրիշ է։ Դրա համար այս տարիների փորձը, երբ որ ես արտադրությունում աշխատել եմ, նպաստում ա նաև քաղաքականություն մտնելուց, որոշ բան հասկանում ես արդեն, ուր ես գնում, ինչի ես գնում, ինչ քաղաքականության պետք է շարժվես, ինչ քաղաքականության պետք է շարժվես, ինչ անելիքներ ունես, ամենակարևորը դու պետք է տեսնես քո մեջ ինչ անելիք ունես անելու, պետք է հասկանաս։ Ղեկավար մարդիկ հեշտ են ղեկավարվում։ Ղեկավարվում, չէ, իհարկե դժվար, չնայած դա էլ է մարդուց կապված, ղեկավարի ինձ թվում է ամենակարևոր հատկանիշը պետք է լինենց, որ համ կարենաս, խելացի պետք է լինես, որպեսզի կարենաս համ ղեկավարվես, համ այն նպատակը, որ առաջի դնել ես, այդ նպատակին հասնես։ Ղեկավարվելուց դիպլոմատիան որ դերում է, որ տեղում է։ Ու ես սենց եմ մտածում, եթե ինչ ա նշանակում ղեկավարվել, նախ, այսինքը երբ որ հասնում ա այն տեղը, որ պետք կամ լինի, թե որոշակի նախապատրաստական աշխատանքներ, որ այդ նույն ղեկավարին ճիշտ ձևով մատուցես այն, ինչ որ ցանկանում ես անես, կամ ուր որ գնում ես։ Դիտերեք բնութը։ Հա։ Իսկ ոնց եք վերաբերվում ձեր շրջապատում դիտերներին։ Շատ լավ, սիրում եմ ամբիցիոզ մարդկանց, սիրում եմ այն մարդկանց, ով ձգտում են առաջ ու ամեն ինչ անում են, որպեսի քայլեն առաջ, ու դա էլ նաև ինձ համար ինչ-որ ստիմուլ է հանդիսանում, երբ որ կողքինս ձգտող արում։ Բնավորությամբ, եթե ամբիցիոզ մարդկանց սիրում եք, իսկ դուք ամբիցիոզ եք, ինչ ա նշանակում ամբիցիան, այդ ամբիցիան էլ պետք իրատակ հիմք ունենա, այսինքն դու ամբիցիոզ ես ինչի համար կամ ինչի հանդեպ, մի քիչ առաջ որ խոսում ենք, պետք ա իմանաս ուր ես գնում, ինչի ես գնում, ամբիցիան դրանից պետք գոյանա, եթե դատարկ տեղը նստես, ասես ես ամբիցիոզ, ես ես եմ ուզում, ես եմ ուզում, ոչ մի քայլ չանես դրան հասնելու համար, այդ ձևի մարդը իմ մտածելակերպի մեջ տեղ չունի։ Իսկ երբ որ երազանքներ, գիտեք ինչ, եթե մի մարդ ա երազում, դա երազանք էլ մնում ա, երբ որ բոլորը սկսեն երազել, այդ երազելը արդյունք կունենա, երազանքը կարա նպատակ դառնա ու կարա ավարտ ունենա։ Ձեր երազանքներից որոնք են, որ իրականություն են դարձել։ Բոլորը։ Էլ չունեք երազանք։ Ունեմ, ոչ չունեմ, բայց այդ երազանքը ինչ-որ մի ֆունդամենտ ունի, պետք ա ունենա այդ երազանքը, այ ինչից զրոյական կետ պետք ա ունենա, Մոսկվայում գիտեք նուլիվոյ կիլոմետր կա, այդ զրոյական կետն ա, որից դու հենվում ես ու գնում ես առաջ, երազանքը իհարկե նաև նպատակ ա, նաև խնդիր ա քո առաջ դրած, որին դու պետք ա հասնես, այսինքն այդ զրոյում դա երազանք ա, մի քայլ արեցիր, դա դարավ խնդիր, հետո մի քայլ արեցիր, դարավ նպատակ, շատ երազանքներ ունեմ, նաև կապված իմ քաղաքի, իմ ժողովրդի, իմ ընկերների, հարազատների հետ կապված, իհարկե դրանք ամբողջը դեռ չեն իրականացել, բայց քառ այլ քառ ես համոզված եմ, որ դրանք կիրականանան, այ այդ երազանքի մասին եմ ասում։
Իսկ երբ որ նստես մենակ ու երազես, չգիտեմ, ձեզ համար ընկերությունը սրբություն է, ինձ համար ընկերությունը, ընկերությունը, ընտանիքը ինձ համար դա մի ուրիշ ֆորմատ է իմ կյանքի մեջ, ընկերությունը մի ուրիշ է, ընկերությունը ինձ համար ամեն ինչ է, այն տեղն է, որտեղ ես կարամ կիսվեմ, այն տեղն է, որոնց հետ իմ ընկերների հետ ես կարամ ուրախանամ, կիսվեմ, կարամ լացեմ ընկերոջ մոտ։ Զավաճանություն ընկերական տեսել եք կյանք։ Տեսել եմ, իհարկե։ Ձեր վերաբերմունքը։ Զավաճանության վերաբերմունքը ինչպիսին պետք է լինի։ Իհարկե շատ բացասական։ Երբեմն փորձում եմ ինձ համար անգամ հասկանամ, ինչի է այս դավաճանությունը կատարվել։ Բայց հետո որ հետ ես նայում, ես ինչ-որ բանալնի ամենօրյա, ինչ-որ հիմնականում տենց ավել։ Մարդկային նախանց, չգիտեմ, իմ նկատմամբ չէ, ընդհանրապես, ընդհանրապես, փողոցում մեկը անցավ, կարա այդ տվյալ մարդը իրանել նախանց։ Բայց ինքը էլի եմ ասում, ոչ մի քայլ չանի, որ լինի իրապես կամ առավել։ Կարենց Սերգեյիչ, ձեզ համար առհասարակ կյանքում նախանձը գոյություն ունի, թե չէ, դուք որպես մարդ այդ թուլություն ունեք, թե չէ։ Չէ, ես շատ երկար տարիներ ինքս իմ մեջ պայքարում եմ, որ չլինի, իհարկե բոլոր մարդիկ էլ իմ կարծիքով ի սկզբանե կարան ունենան այդ ամեն ինչը, բայց երբ որ սկսում ես մտածել, սկսում ես հասկանալ, դու հասկանում ես, որ այդ ամեն ինչը քեզանից է գալի։ Ինքնակնդատ մարդ եք։ Ահա, երբ որ գիշերը պարկում եմ ու մտածում եմ, ով իրավունք ունի բացի ձեզնից ձեզ քննադատել։ Բոլորը, բոլորն էլ իրավունք ունեն, ու ես բոլորին էլ կլսեմ։ Իսկ ինչպես կվերաբերվեք քննադատությանը։ Սովորական անալիզ, սովորական, ես ասել եմ, չէ՞, որ ես արտադրությունից եմ եկել, ամեն ինչ անալիզարվում, դրական, բացասական, քննադատությունը տեղին է, տեղին չի, ու դրանից հետո համապատասխան քայլեր։ Դուք ասեցիք, ընտանիքը ձեզ համար մեկ ֆորմատ է, ընկերությունը մեկ այլ ֆորմատ։ Ընկերությունը, ընտանիքը, դա մեծ հաշվով նույն շերտի վրա, նույն հարթության վրա է, բայց ընտանիքը ավելի ինչ-որ լիճնի է, ավելի… Հիմա ես հնարավորություն ունեմ ձեզ հարցնելու մի հարց տալ, որ երևի թե բոլորին հետաքրքիր է։ Ինչպես եք ծանոթացել ձեր կնոջ հետ։ Մենք նույն դպրոցում ենք սովորել ու սեղել, ինքը մի դասան ցածր էր, դպրոցից գիտեմ ես իմ կնոջը, ընդհանուր ընկեր ունենք, իրա դասընկերներ, Մանվելը, իրա ծննդյանօրներ, այդտեղ հանդիպել ենք խոսելով, այնպես որ հետո արդեն… Ո՞ր տեղում է ձեր կյանքում սերը։ Սերը ամեն դեպքում էմոցիա է, էմոցիաներն էլ պետք է բոլորը մեջ պահվի, իմ կարծիքով։ Չեմ կարա ասեմ պատասխանեմ, որ տեղում է, բայց տեղ ունի։ Ասում են, երբ որ թորնիկ ես ունենում, հասկանում ես, որ երեխայից քաղցրած, ճիշտ են ասում։ Չէ, իմ կարծիքով ճիշտ չեն ասում, չէ։ Շատ ջահել եմ եղել, երբ որ աղջիկս ծնվել է, այդ ժամանակ էլ դե ջահել ես, աշխատում ես, ընկերական շրջապատ, ես ինչ-որ մի տեղ ինձ մեղադրում եմ, որ քիչ եմ ուշադրություն դարձրել մեծ երեխայիս, փոքր հետ ավելի շատ եմ շփվել, բայց չէ, իմ կարծիքով թորնիկը, չգիտեմ, իմ կարծիքով ես իմ երեխուն ավելի շատ եմ սիրում։ Ինչպիսի զավակ եք։ Չգիտեմ, երևի լավ, չեմ կարող ասեմ, ժամանակին մամայիս շատ ջղայնացրել եմ, հայրս ինձանից տարիքով 36 տարվա տարբերություն է, ուշ ամուսնացել հայրս, ոչ մի անգամ հայր որդի տենց խիստ հարաբերություններ չի եղել, անգամ այդ տարիքի տարբերությունը
ավելի շատ ընկեր ենք եղել։ Հայրս ինձ ոչ մի անգամ չի ասել, որ այսպես պետք է անես։ Խորհրդի կարգով այդ ամեն ինչը գնացել։ Ու ինքը միշտ տեղա թողել, որ ես ինքս որոշում կայացնեմ։ Իր խորհուրդը տվել է, բայց ասել է, նենց հարել, որ ես էլ որոշումը կայացնեմ։ Եղել է, իհարկե, շատ է եղել, որ սխալվել եմ, ու հետո հետ եմ եկել այն մտքի, որ հայրս ճիշտ է ասում, հետագա իհարկե որոշ հարցերում ընդունել եմ այդ կարծիքը, որոշ քայլել արել եմ նենց, ոնց որ ինքն ասում, բայց ինքն այն սովորացրել, որ մտածեմ այ երկու անալիզը պետք է լինի։ Դուք ասեցիք եղել է սխալվել եմ, ինձ շատ հաճախ եմ ես հարցը տալիս, ինձ հետաքրքիր է, եթե կրկին ապրելու հնարավորություն ունենայիք, կապրեիք նույն կերպ։ Իհարկե, որոշ հարցերում կապրեի, որոշ բաներ կփոխեի, չես կարա միանշանակ ասել, այո, ես կապրեի այսպես, ոչինչ չէի փոխի, իհարկե կփոխեի, բաներ կա, նույն ձևի կապրեի։ Ճակատագրին հավատում եք։ Չէ, չեմ հավատում, ես հավատում եմ նրան, որ ամենքս մեր ճակատագիրը ինքներս ենք կառուցում։ Իսկ Աստծուն։ Աստծուն հավատում եմ։ Վախենում եք Աստծուց։ Աշխատում եմ այնպես քայլեր չանեմ, որ մտածեմ նրա մասին։ Իսկ առհասարակ ինչից եք կյանքում վախենում։ Ոչ մի բանից չեմ վախենում։ Ամաչում։ Ամաչում եմ, երբ որ մի սխալ բան եմ անում ինքս իմ մեջ, երբ որ հասկանում եմ, որ սենց պետք է չանի, իհարկե ամաչում եմ, ու ընդունում եմ դա, ամենակարևորը ընդունում եմ դա, որ այո, կարելի էր ես մի քայլ անել ուրիշ ձև։ Ներողություն հեշտ է խնդրում։ Չէ, բայց խնդրում եմ։ Խնդրի դեպքում ում օգնությանն եք դիմում առաջինը, ում խորհրդին եք դիմում։ Երևի թե ընկերներիս, երևի թե ընկերներիս։ Չեք վախենում դավաճանությունից։ Իմ ընկերները 20-30 տարվա ընկերներ են, հիմի արդեն այդ վախի չափը պակասել է դավաճանության։ Դուք ձեզ լավ ընկեր համարում եք։ Հա, իհարկե, հասկանալով իմ բացասական կողմերը, որոնց վրա ես էլ եմ ասում աշխատել։ Որոնք են ձեր բացասական կողմերը։ Երբեմն ուշադիր չեմ լինում, այնքան, ինչքան որ պետքա ուշադիր լինեմ, թե ընկերոջ, թե ընտանիքի, բացասական կողմերից մեկը։ Ձեզ որպես ղեկավար նախկին աշխատատեղում շատ են սիրում, բայց նաև կա կարծիք, որ դուք շատ խստապահանջ եք, որն է գաղտնիքը, որ սիրում են։ Գաղտնիք չկա, ընդամենը իմ կարծիքով արդար եմ եղել։ Հիմա մեծ պատասխանատվություն ունեք, քաղաք եք ղեկավարելու, վստահություն ունեք նաև, վաղ չկա, որ ինչ-որ տեղ կվրիպեք ու այն վստահությունը, որ ունեք, մի գուցե չարդարացվի։ Վաղ չկա, չէ, վաղ չկա, որովհետև ես էլ եմ կերկնում, ամեն մարդ էլ կարա սխալվի, կարևոր այդ սխալը հասկանաս ու ժամանակին կանխես։ Նպատակներ քաղաքի հետ կապված։ Հա, շատ շատ նպատակներ ունեմ, նախ ասեմ, որ քաղաքի հետ ես շատ կապված եմ, թե ես, թե իմ ընտանիքը, դա եղել է իմ պապից, որս ապոխանցվել, դրա համար ենք մնացել քաղաքում, այդ ծնողների դաստիարակությունն է իհարկե։ Նպատակներ շատ ունեմ քաղաքի հետ կապված, ու իմ մեջ համոզված եմ, որ առաջիկա այս 4 տարվա մեջ ահագին գործ ենք անել։ Ինչին եք հավատում կյանքում, բացի Աստծուց։ Ընկերներիս, ծնողներիս, ընտանիքիս, ճշմարտությանը։ Ստին ո՞նց եք վերաբերվում։ Ստին շատ վատ։ Իսկ եթե հանուն փրկության Աստծո։ Չէ, չեմ ընդունում, չեմ ընդունում, հանուն փրկության այդ սուտը կարաս ճիշտ սարքես ու ճիշտ ձևով մատուցես,
անկեղծ պետք է լինես ամեն հարցում հուսը ասում եք եթե նույնիսկ խանգարի ասում են լուրջը գորկեա պրավդը չեմ սլատկեա լուր ու ինձ թվում է դա ճիշտ է միշտ եք անկեղծ հա հիմնականում անկեղծ եմ Հիմնականում անկեղծ եմ ու դա էլ գալիս է էլի ես ուզում եմ արտադրությունը առաջ բերեմ որ այստեղ մեր ստուդիայում էլ սև սպիտակ չէ իհարկե ապրելու հասկանում ես որ ամեն ինչ չի սև ու սպիտակ բայց լավ կլինի որ սև ու սպիտակ լինի բա մնացած գույները այդ հարցում սև ու սպիտակ իսկ մնացած գույները իհարկե պետք են Որ գույներն եք սիրում? Դեղինը, արևի գույն։ Տաքություն։ Տաքություն, այո, շատ եմ սիրում դեղին գույնը ու դեղինի տարբեր երանգները։ Եթե ձեզ հնարավորություն տրվեր կախարդական փայտիկի միջոցով 3 ցանկություն իրականություն դարձնել, որ ցանկությունները իր կատարկած էիք։ Ինչն ասած կախարդական փայտիկին չեմ հավատում։ Ես սենց պատասխանեցի։ Հա, չեմ հավատում, ես չեմ հավատում, որ ես լատարերով ինչ-որ մի բան կշահեմ, չեմ հավատում, որ փողոցում քայլելուց կարող է մի միլիոն դոլար գտնեմ։ Ես հավատում եմ ինձ, իմ շրջապատին, իմ աշխատասիրության ու սենց կարամ ձեր հարցին պատասխանեմ։ Այ երբ որ ես փողոցում տեսնեմ իմ քաղաքում մարդիկ ժպտալով քայլում են մարդիկ գալիս են միջոցառումների թատրոն են գալի այսինքն այն բիտավույ հոգսերը երբ որ մենք այդ խնդիրը լուծենք մարդկանց որ մարդիկ սկսեն միջել իրանցով զբաղվել այ այդ կուզեմ Եվ այդ ամեն ինչը ինչ որ արվում է մեր ժողովրդի համար, մեր մարդկանց համար, քաղաքից մի քիչ առաջ խոսացինք, երբ որ ես ուսանող էի, գնացի Ալավերդուց Երևան, բացարձակ տարբերություն չէր զգացվում Երևանի դպրոց ավարտի մեջ. Նույնիսկ երևի առավելություններ կային. Այո, երևի առավելություն, ոչ թե երևի, որոշ հարցերում նաև առավելություն կա. Մնաք այն ժամանակ երաժշտությունը մենք Ալավերդի իմ Պակալենյան իմ դասընկերները ռոք էին լսում շատ շատ էր ու նենց շատ խորացած այդ ամեն ինչը գիտեինք ուսումնասիրում էինք ով եփա որտեղա ինչ որ համերգ տվել այդ ամեն ինչը գիտենք երբ որ ես գնացի Երևան դրա մասին խոսում էինք ես նայում էին որ մեծամասնությունը դրանից բացարձակ գաղափար չունի զարմանալի հիշում եմ Pink Floyd-ի սցենան ընկերս ձերքի վրից 30 ռուբլով դուբլ դիսկեր վանիլովի Էմիի արտադրանք դա вообще եսի ինչ էր ու այնքան լսել ենք այդ մաշվել էր արդեն դիսկը Դայնի ընթացքում ձեր ճաշակը շատ է փոխվել Ընդհանուր չէ, բայց որոշակի բաներ իհարկե փոխվում, ա մտածել ա կերպը փոխվում, ա սկսում ես Հիմա որ երաժշտական ուղղությունն եք ավելի շատ նույնը նույնը ու հիմնականում լսում եմ հինդ Իսկ ինչպես եք վերաբերվում երիտասարդների նախասիրություններին Շատ լավ Հիմա մի քիչ ուրիշ են չէ նախասիրությունները հաստատ Շատ լավ եմ բաբշե երիտասարդությանը ես ինքս շատ լավ եմ վերաբերվում ու ամեն ինչ անելու եմ որպես երիտասարդությունը տներից դուրս գա այդ համակարգիչներից կտրվի մի քիչ գա անմիջական շփում մի մենք նոր այս միանսվա մեջ 3 հատ խմբակ ենք բացել նոր վոլեյբոլ որ եղել է բասկետբոլ մեկ էլ բացում ենք ծանր ատլետիկա շտանգա շատ կարևոր է դպրոցից հետո շփումը արդեն շրջապատը փոխվում արդեն ծնող չկա, արդեն մարզի չա մոտը ու հետո անմիջական շփումա պետք
ու երիտասարդներին պետք է օգնես, որ առաջի քայլը իրանք անեն, հետո իրանք կծաղկեն, կբացվեն, հրամանոր հասարակական կենտրոն ենք բացում, ուզում ենք տանք նախկին ՄՍԿ-ի շենքը, մեր պիոներ պալատը նախկին, ուզում ենք տանք երիտասարդներին, որ իրանք փող վաստակեն, իրանք այդ կազմակերպչական գործերն են իրանք անում։ Ձեր առաջին գումարը երբ եք վաստակել։ Առաջին գումարը վաստակել եմ երկրորդ թե երրորդ կուրս է, Երևանում աշխատում էի դասերից հետո, այդ ժամանակ աշխատարձ եմ ստացել։ Իսկ ինչի վրա եք ծախսել, եթե հիշում եք։ Ջինսի շալվար եմ առել, 120 ռուբլի փող եմ տվել։ Կան բաներ, որոնք որ տարիներ առաջ ցանկություն ունեցել եք ունենալու, հնարավորություն չեք ունեցել, իսկ հիմա հնարավորություն կա, բայց արդեն ցանկությունը չկա։ Ես որ ասում եմ, ամպերից ասխեր չէ ուզում միջացնեմ, ավելի շատ ռեալիստ եմ էլ, ու առայժմ այն ինչ որ մտածել եմ, այդ ամենը ունեմ։ Ինչպիսին եք տեսնում մոտակա մեկ տարվա ընթացքում Ալավերդին։ Առայժմ կարող եմ ասեմ, որ մի տարի հետո Ալավերդին պետք է ձգտենք նրան, որ Հայաստանի ամենամաքուր քաղաքը լինի, որովհետև մեր առաջատար ուղղությունը այսօր դա տուրիզմն եմ ես տեսնում։ Իհարկե Ալավերդին միշտ եղել է արտադրական քաղաք, ծանր արդյունաբերությունը անտեղ եղել, բայց այսօր դրությամբ բոլորս հասկանում ենք, որ մենք ունենք ուրիշ ուղություններ, որոնք կարանք զարգացնենք, ու պետք է, եթե այսօր որոշակի խնդիրներ են առաջանում գործանը փակելու կամ աշխատացնելու, մենք պիտի դրան պատրաստ լինենք, դրա համար ինձ թվում է 2-3 տարի ժամանակ է պետք, իսկ տուրիզմի առաջի գրավականը իհարկե դա ինֆրաստրուկտուրան է, դա քաղաքի իդեալական մակրությունն է, որ տուրիստը որ գա պետք իրան ինչ աչքին, պետք է կեղտ չլինի, պետք է մաքուր էլ այդ ամեն ինչը, որոշակի քայլեր արդեն արվում է ինֆրաստրուկտուրա ստեղծել, մարդիկ պետք է գնան նստեն, համով հաց ուտեն, տարական ինչ-որ բաներ, որը այսօր իմ կարծիքով դեռ չկա կամ կա, շատ փոքր քանակի է, պետք է այդ ամեն ինչը ավելացնեն։ Կային Սիրկեիչ, մենք խոսեցինք երիտասարդներին ձեր վերաբերմունքը ինչպիսին է, բայց մի հարց ծագեց ինձ մոտ, ծերությունից վախենում եք։ Չէ, բնականում երևույթները, ծերությունից չեմ վախենում, ինքս հասկանալու, որ պետք է ծերանաս, պետք է զիջես հաջորդին, ուղղակի ոչ թե վախենում եմ, որոշ նպատակներ կա, կարողա չհասցնենք այն, որովհետև այդ նպատակները, եթե որ ինչ-որ մի բանի հասնում ես, նորից մի նպատակ ես, մի երազանք, մի նպատակ առաջը դնում ես ու քայլ քայլ հասնում ես դրան, չէ՞։ Ծերությունը մենակ դրանով անհանգստացնում, ամեն մարդ իր մեջ իր տարիքը ունի։ Դուք քան տարեկան եք ձեզ զգում։ Ասեմ չեք հավատա, 17-18, ես ինչ ջահել եմ ուզգում շատ, ու ուզում եմ չէ երիտասարդների հետ լինեմ, շփվեմ, հասկանամ, հետև ժամանակ այնից արագ է փոխվում, որ կամ ա կամ ա ինչ-որ մի բանից հետ ես ունում։ Իսկ դուք ձեզ հաջողակ մարդ համարում եք։ Իհարկե համարում եմ, իհարկե ունեմ, ունեմ լավ ընտանիք, ծնողներ Փառք Աստծո, ունեմ լավ ընկերական շրջապատ, ի՞նչ ա պետք դրանից ավել։ Իմ կարծիքով մարդուն շատ բան պետք չէ, հիմնական այդ սենց բազային այն ինչ որ կա ես ունեմ։ Իսկ ճանապարհին հաջողությունների ճանապարհին ինչ եք կործրել, ինչ գինեք վճարել հաջողությունների համար։ Իհարկե ամեն մարդ ինչ որ մի բան վճարում ա, մենք որ ասում ա бесплатный сыр бывает только в мышеловке,
sensa amen înci hamar petca vechares, partadi ci gumar vechares te hamar. Te vrea arocuțiunes vechar, mite porces zerpeum, ciurmi bancorțenelor porces zerpeum. E relen corusne, porcele manchirne, ceail, ceail vor, esor, șat muzei cu ocasalenu, șat harțelov, mecicas aveli amor călineri. Iar că gorțelele, ce-mi cara, sens, asem, niutakani ce vedea ce-mi dă, et gorustnere. Gorustnere aveli șat, hochebana ca nenereil, aveli șat, ches, în arauriuțunentă, el mătațel, parțrațelele, închelele. Hierita sa arduțunes, avartveț, în jamana, chipfur, peluzveț, sovietakan miuțiune. Uda șat, țaner, piriuder, și idem, asați că le luși ciunein, gaz ciunein, geruțum ciunein, haț ciunein, așhatan cicar, uite, amenince, nu am ustat azi marte, rehez norți în veleri, araba un căruiber gânu, încă la ofițeră. Sică, vai, ni zimbura ca în cafedra e mai marte, uite, fiindcă am instituit ofițeră. Camanzi vzvodă, bem 21 grad. Pateriazmi daștum e ghele? Ce, hence pateriazmi daștum ce meghel, baiți voruș hâmberi het, saman i vrea e ghele. Asor e te andrajeștuțiun lini? Aranz mătațelu. Aranz mătațelu. U patreastem ies. Որովհետև այն ինչ որ արյունով մենք այսօր ունենք, արյունով ենք գրավել այդ ամեն ինչը, այս խաղաղությունը շատ ծանր է մեզ տրվել, պետքա պահպանել, պետքա պահպանել, ու իմ կարծիքով ցանկացած հայ, ով իրան հայը համարում, եթե գա ժամանակը, պետքա գնա սահման։ Ներհյուրներ, Կարեն Փարամոզյանը։